Երկին այսօր հերոսատաղավարում շարունակում ենք քննարկել ընթացող պատերազմի, այլ նաև դիվանագիտական ու տեղեկատվական ճակատներում առկա պայքարի և մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական դիրքավորումների հարցերը։ Առաջիկա օրերին կզրուցեմ ազատամարտիկ ռազմական փորձագետ Արթուր Եղազարյանի հետ, բարի երեկո, պարոն Եղազարյան, ազգ բանա կոնցեպտի մասին նախ խոսենք, վերջին տարիներին դրա մասին քիչ էին խոսում, անկան կային մարդիկ, որոնք պնդում են, որ դա պետք չէ հայությանը, արդյոք այս մերօրյա պատերազմը կրկին չի ապացուցում հակառակը, այն ինչ մենք հիմա ենք տեսնում մեզանում, հենց ազգ բանա կոնցեպտի անհրաժեշտության արտացոլումը չէ, արդյոք։ Միանշանակ, այսպես սկսենք, ազգ բանակը դա ավելի շատ ոչ թե կոնցեպցիա է, դա ապրելակերպ է, հենց ապրելակերպ լինի, հաշվի առնելով մեր տարածաշրջանը, մեր առկա հարևանները, խնդիրները, մենք պետք է լինենք հենց ազգ բանակի ապրելակերպի մեջ, դա ինչ է նշանակում, դա ոչ թե, տեսեք, սխալ հենց այդ մոտեցումն էր գնում, երբեմն նույնիսկ ծաղրում էին, որ ազգ բանա կոնցեպցիան, բայց այստեղ խնդիրն է, որ մենք պետք է մեր պետությունը ամբողջությամբ հարմարեցնենք դրանց, սկսած իր տնտեսությունից, մինչև բարոյա հոգեբանական ամբողջ մթնոլորտը։ Այսինքն սա ինչ է, երբ որ ըստ անհրաժեշտության հնարավոր է ամբողջ բնակչությունը եւ ամբողջ երկիրը պատերազմի ժամանակ արագ դիմագրավի եւ ազգ բանա կոնցեպցիայի շրջանակում, երբ որ պետությունը դրա շրջանակում է լինում, հավանական հակառակորդներ ավելի քիչ են փորձում ռազմական առումով խնդիր կոյդ լուծել, որովհետև նրանք գիտեն, որ դու ոչ թե ունես քանի տասնյակ, ասենք 1000 բանակ, այլ մեկ օրվա մեջ դու կարող ես ունենալ 1 միլիոն անոց օրինակ բանակ։ Դու ունես այնպիսի տնտեսություն, որ պատրաստ ես երկար դիմագրավելու։ Այսինքն այս ամբողջ շրջանակը ամփոփվում է հենց ազգ բանակ կոնցեպցիայի մեջ, եւ կյանքը նորից ցույց տվեց, որ դա ճիշտ է եւ պետք է այս պատերազմի ավարտից հետո, արդեն հիմա էլ, բայց նաև ավարտից հետո ավելի լրջորեն ստեղծել հենց այդ համակարգը։ Աշխարհազորայինների կամավորականների հատուկ պատրաստության անհրաժեշտությունը միշտ կա, մենք այդ ռեսուրսը ունենք։ Այո, տեսեք, զինվորական գործը այնպիսի գործ է, որը պահանջում է մարդուց և մտավոր, և այսպես հոգեբանական և ֆիզիկական պատրաստվածություն։ Մարդը նույնիսկ երկար տարիներ, եթե զինվորական է եղել և անցել է պահեստազոր, ապա բնականաբար դա այսպես այլ աշխատանքով, եթե զբաղվում է, այլ կյանքով է ապրում, հետ նահանջ է տեղ ունենում։ Դրա համար մշտապես պետք է պահեստազորում ընդգրկված մարդիկ պատրաստության մեջ լինեն, այսինքն պետք է մեխանիզմներ ստեղծել, որ առնվազն տարին մի քանի անգամ, հիմա չքննարկենք դետալային դա, բայց պետք է այդ պատրաստությունը, տեսեք, ռազմական գործը զարգանում է, անթատ փոփոխվում է, մարտավարությունները փոխվում են, հիմա կոնկրետ այս պատերազմի ժամանակ տեսնում ենք արդեն անօթաչու թռչող սարքերի մեծ քանակով ներգրավվածությունը, սա նշանակում է, որ մեր մարտավարությունը որոշակի պիտի փոփոխվի, եւ սրանց ելնելով այդ պահեստազորային մասն է պետք է ծանոթանա այդ միջոցներին, այդ միջոցներից պաշտպանվելու ձևերը եւ այդ միջոցների դեմ պայքարելու ձևերը պետք է յուրացնեն, այսինքն մշտապես այդ հարմացումները պետք է պահեստազորում գտնվող կազմը ստանա եւ ինքն էլ ֆիզիկական եւ ասես հոգեվոր հոգեպես պատրաստ լինի ամեն րոպե համալրելու հայոց բանակի շարքերը։ Մենք այդ կոնցեպտը, այդ մոդելը, որպես այդպեսին չենք համեմատում օրինակ իսրայելականի կամ ֆինականի հետ, որքան հասկանում եմ։ Տեսեք, կարելի է փորձի փոխանակման առումով այսպես ուսումնասիրել ուրիշների փորձը նման, բայց ամեն մի ազգ, ամեն մի երկիր իր աշխարհագրական դիրքից ելնելով, իր մտածողությունից ելնելով, իր այսպես տնտեսական, ֆինանսական հնարավորությունից ելնելով, պետք է ինքը ստեղծի իր մոդելը։ Այո, կարելի է լավագույն փորձեր ուսումնասիրել եւ դա տեղայնացնել, հարմարեցնել, եթե դա այսպես աշխատում է քո երկրում, բայց այսպես ընթորինակելով դա ճիշտ չի լինի, հաստատ այն արդյունաբերությունը չի տա։ Մենք պետք է ստեղծենք մեր հայկական ազգ բանա կոնցեպցիան։ Շատերն են այս պատերազմ անվանում 5-րդ սերնդին բնորոշ կամ դրա որոշակի տարերը ընդգրկող, այս ամենից հետո մենք ինչ պետք է անենք հենց նման պատերազմներին միշտ կազմ պատրաստ լինելու համար։ Քիչ առաջ որ նշեցի, տեսեք, մարտավարությունները հենց փոխվում են, այսինքն այսօր այս ռազմական գործողությունները ցույց են տալիս, որ տեխնիկական շատ միջոցներ արդեն այլ չեն ապավում այն արդյունավետությունը, ինչ նախկինում էր, եւ հայտնվում են նոր միջոցներ, որոնց դեմ եւ պետք է կարողանաս, որոնցից որ պետք է կարողանաս եւ պաշտպանվել, եւ միևնույն ժամանակ դու կիրառես։ Սա, տեսեք, գնալով ավելի, այսպես, օթային պատերազմները ավելի, այսինքն սա ցույց տվեց, որ ավելի մեծացել է դրանց դերը եւ դրանց արդյունավետությունը։ Կարծում եմ մենք պետք է շատ ավելի ուժեղ զարկտանք մեր ռազմա արդյունաբերական համալիրին,
եւ փորձենք արդեն ավելի մեծ քանակով սերիական արտադրության մեր բանակը համալրել նման միջոցներով։ Տպավորությունն է օրինակ, որ պատերազմի դաշն է տաս ճշնամու միակ հաղթաթուղթը, մեծականակ այդ անութաչու թրչող սարքերի կիրառություններ, դուք այդպես կարծում եք թե ոչ։ Կարծում եմ, այո, իմիջիայլոց Արտյոմ Հովանեսյանը ժամանակի նույնիսկ գիրք գրեց, այսինքն այս թեմայով, որ պատերազմները փոխվում են եւ պատերազմները տևականից սկսում են ավելի կարճատև դառնալ, բայց ավելի խիտ եւ ավելի, այսպես, մոբիլ ընթացքով։ Եվ սա հենց այս տեխնոլոգիական այդ 5-րդ սերնդի, որ ասում են, միջոցների առկայությունն է, նրանց ներգրավվածությունն է։ Սա շատ կարևոր խնդիր է եւ այո, սրանց վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք եւ կարծում եմ, որ հենց այս պատերազմում մեր հիմնական, այսպես, խոցելի կողմը հենց սկզբից եղավ այդ, որ այդ առումով մի փոքր ավելի զիջում ենք։ Իհարկե դա նաև պետք է հասկանանք, որ ոչ թե Ադրբեջանն ենք զիջում։ Մենք տեսանք վերջին շրջանում ինչ արագ տեմպերով ադրբեջանական կողմը համալրվում էր ստանալով Թուրքիայից, Իսրայելից, բարբերաբար, այսինքն նաև այդ քանակական առավելությունը, այդ ֆինանսական միջոցները դեր խաղացին, այնպես չի, որ մենք չունենք կամ հայկական կողմը չէր կարողանում արդյունք, բայց քանակային, այսպես առումով, սա մի փոքր նեղեց, բայց կարծում եմ արդեն կամաց-կամաց ոնց որ շտկվում է եւ հետագայում շատ ավելի մեծ դեր պետք է հատկացնենք սրան։ Այ հենց թուրքական, իսրայելական աթասներն էլ անվերջ չեն ի վերջո ճշնամու սպառազինության մեջ, որքան հասկանում ենք, մեր ուժերը դրանց դեմ նաեւ պայքարի նոր մարտավարություններ են կիրառում։ Այո, հատկապես վերջին այս երկու օրվա խոցված քանակ տեսականին, այսինքն այդ բայրակտարներ եւ այլն, սա ցույց է տալիս, որ արդեն մենք ոնց որ մտել ենք այդ փուլ, որ կարող ենք դրանց դեմ արդյունավետ պայքարել։ Ճշտամին բարբերաբար նաև իշ հերթին մարտավարությունները փոխում, դա էլ ստիպում է հենց Արցախի պաշտպանության բանակը, որքան հասկանում ենք։ Այո, այդ տեսեք, ինքը փոխում է, որովհետև այսօր կարելի ասել ադրբեջանական բանակ ավելի շատ ռեսուրս է թուրքական զինվորականության ձեռքին։ Եթե մենք ուշադիր նայենք պատերազմի ամբողջ այս անցած օրերի ընթացքը, ապա այդ մարտավարությունները, այդ մտածումներում շատ տեսանելի է ձեռագրի փոփոխությունը, որը ակնհայտ է, որտեղ մենք նաև տարբեր հարթակներով տեղեկանում ենք թուրքական զինվորականների մասնակցությունը, ինստրուկտորների եւ այլն, այսինքն այս ներգրավվածությունը իր ազդեցությունը թողում էր, բայց նաև հայկական կողմը նաև շատ արդեն քայլեր, հատկապես եթե նկատենք այսօրվա ռազմական հաջող գործողությունը, սա ցույց տվեց, որ մենք նաև կիրառում ենք այնպիսի մարտավարական հնարքներ, որով կարողանում ենք շատ ավելի բարձր արդյունավետություն ապահովել։ Ալիևի պահանջով իրենց ուժերը հաշվի չնստելով անգամ իրենց իսկ մեծ կորուստների հետ ամեն կերպ փորձում են ինչ-որ մի թմբի շինության ճանապարհի վրա իրենց դրոշը կարճատև պարզել, դա նկարանել ու զեկուցել Բաքու։ Այդպիսի տպավորություն ենք ի վերջո մենք կազմում իրենց բլիցկրիկի տապալումից հետո։ Այդ մարտավարությունն են իրանք այժմ կիրառում իրենց ներքին լսարանի համար, որքան հասկան։ Այո, տեսեք, պատերազմը միայն ռազմագծում չի, պատերազմի տարեր են հանդիսանում նաև հոգեբանական եւ տեղեկատվական պատերազմները։ Այս ռազմական գործողությունների ընթացքում տեսնում ենք, որ ադրբեջանական եւ թուրքական կողմը շատ ակտիվ են ներգրաված այս գործընթացում։ Հիմա նայեք, Ադրբեջան ինքը փակ երկիր է։ Եթե նայում ենք, հետևում ենք ադրբեջանական, այսպես, օկտատերերին, ամենք հասկանում ենք, որ նրանք շատ քիչ աղբյուրներից են օգտվում, այսինքն պետությունը փակել է նրանց արջև շատ տեղեկություններ ստանալու հնարավորությունը եւ ինքն է մատուցում, այսինքն հիմնական աղբյուրը պաշտոնական ադրբեջանի տեղեկատվությունն է եւ այստեղ իրենք այդ հնարքն են իրենց ժողովրդի ոգին բարձրացնելու, չգիտեմ, տարբեր հնարքների համար, այդպիսի տարբեր գործողությունների համար այդպիսի հնարքների են դիմում։ Մենք շատ ենք տեսել տեսագրություններ, որտեղ ինչ որ մի այլ տեղանքում դրվածը ներկայացնում են մեկ այլ տեղանքում ձերբերված հաղթանակամ ռազմական պատերազմի վերջի-վերջի ռազմական գործողության ընթացքում լինում են նահանջներ, որի ընթացքում, ասենք, նա կարող է կարճ ժամանակում հայտնվել մի տեղանքում, այդ տեղանքը արագ շատ զարել է, չէ՞, զարմանալի, որ գործող առաջնային ուժերի հետ նաև լրատվամիջոցներն են իրենց պետական շարժվում, շատ արագ նկարահանում են ինչ-որ մի փոքր կարճատև տեսանյութ դրոշ են դնում, չգիտեմ, ինչ-որ մի տեղանքային որոշ բաներ, մենք անգամ մի քանի օր առաջ ֆիքսեցինք, որ հենց իրենց խփված տեխնիկան միտեղ քաշել էին, որպես այսպես հայկական ռազմական տեխնիկայի պարկ, վրան խաչեր էին նկարել, բայց ակնհայտ էր, որ դա հենց հայկական կողմից խոցված ադրբեջանական տեխնիկա էր, բայց իրենք դրանք մատուցում են որպես իրենց ձեռքբերումներ։
մենք պետք է ուղղակի կարողանանք մեր հանրությանն էլ այսպես պատրաստել, որ անդադ պետք է ներկայացնենք, մատուցենք, որ իրենք կարողանան ճիշտ ու սխալը տարբերակել, որտեղ այս ասում եմ տեղեկատվական եւ հոգեբանական պատերազմները շատ լուրջ դերակատարությունն են եւ կռվում հաղթում են ոչ միայն ռազմագծում, այլ հաղթում է ոչ միայն զինվորականներն են հաղթում, այլ նաեւ այն հասարակությունները, որոնք ավելի ամուր են, ավելի հոգեպես պինդեն եւ կարողանում են ճիշտ ու սխալը զանազանել իրարից։ Ալիևի ռեժիմը դուք եք դա փաստում, կիրառում այդ տեղեկատվական վակուումի մեթոդը իրենց մոտ, իրենց երկրում, բայց արդյոք դա կարող է արդյունավետ լինել, հաշվի առնելով լավ, հիմա կորուստները իրենք չեն հրապարակում, դիերը չեն հավաքում ռազմադաշտից, ի վերջո դա արդյունավետ կլինի ապագայում թե՞։ Գիտեք, դա կարճատև կարող է այս պահին իրենց մոտ ինչ-որ արդյունավետություն ապահովել, բայց չի կարող երկարատև ժամկետի մեջ։ Հիմա տեսեք, նրանց զոհերի մի մասը այդ վարձկաններն են, վարձկանները ոչ մեկին, այսպես ասած, կոպիտ ասած պետք չեն։ Միգուցե մի քանի վարձկան, ասենք կազմակերպված ջոկատներ իրենց զոհվածներին, սպանվածներին, դիակները գտնում են, տանում են, երևում են, բայց մնացածը մնացել են այդ տեղանքներում, ռազմական գործողությունների տեղանքում։ Դրանով, այսինքն, եթե այդ մասը հանենք, մնացած ադրբեջանցիների արդեն զոհված ադրբեջան, բայց թե ուշ դա պետք է ջրի երես դուրս գա։ Վերջերջը մարդիկ տնից են գնացել, ինչ որ միտեղ, չէ՞, այդ մարդը լավ 10 օր չկա, 20 օր, 30 մի օր պետք է ընտանիքները արդեն հետաքրեն ուրը, ինչ եղավ նրա ճակատագիրը։ Եվ չի կարող դա վաղը մյուս օր բացական իր ազդեցությունը չբերել հենց ադրբեջանական հանրության մեջ։ Իրենց մեծականակ այդ կորուստները շոկային են ի վերջո։ Շատ շոկային են ադրբեջանի համար։ Մենք մերը հաշվում ենք, պարոն Եղազարյան, նույնականացումից հետո հրապարակում ենք, ցավում ու գնահատում ենք յուրաքանչյուրի անznազողությունը, բայց Ալիևը ակնհայտ երևում է, որ վախում է ներքին խժդժություններից։ Այո, հիմա կարելի ասել Ալիևը ինքը այս ամբողջ գործընթացում այս ավանտյուրայի մեջ ներգրավելուց, այս մեղմ ասած ավանտյուրա, իհարկե սա մեծագույն հանցագործում է եւ որպես հանցագործ կարծում եմ վաղթեուշ պետք է պատասխան տա։ Նա Թուրքիայի կողմից էլի օգտագործվելու քաշվեց մի գործընթացի մեջ, որը կարելի ասել սա Ադրբեջանի կռիվը չէր։ Մենք այսօր իրապես հիմա շատ դեպք են, որ ինչ որտեղ, եթե որոշակի զիջումներ եւ անհաջողություններ լինեն, մենք պետք է հասկանանք, որ մենք միաժամանակ կռվում ենք, այսպես ասած, երեք տեսակի ուժերի հետ. ադրբեջանական բանակ, որը տարիներով անընդհատ զինվում էր, պատրաստվում էր, թուրքական բանակ, որը քողարկված է ադրբեջանական համազգեստի, այսպես մորթուտակ, նույնպես գործում է, եւ այս սիրական անապատներում կռված փորձառություն որոշակի ունեցող վարձկանների հավաքով այս երեք ուժերի դեմ, եւ եթե այս ֆորմատով նայենք, ուղղակի կարծել հրաշքներ են իրականացնում հայ զինվորականությունը։ Թուրքիայի ռազմական ներգրավվածության մասին շատ է խոսվում, ինչ չափի այն հենց այսօրվա դրությամբ, դուք ինչ եք դիտարկում։ Լսեք, սա նոր գործընթաց չէր, եթե մենք, այսինքն, միջև պատերազմել, եթե հետևում ենք վերջին տարիներին, կարելի ասել նույնիսկ վերջին 2 տարին արդեն իրենք նախապատրաստում էին այս պատերազմին, սա կարելի էր տեսնել այդ պարբերաբար անցկացվող զորավարժությունները, ասենք հրետանային հատուկ վարժանքներ լեռնային պայմաններում, չգիտեմ, տարբեր տեսակի, եթե նայում ենք, սա իսկ Ադրբեջանը կարելի ասել լեռնային հատվածներ համարել չուներ, այդպես ինչի համար էր պետք, այսինքն դա արդեն կարելի ասել մեսիջ էր, որ իրենք վաղ թե ուշ դա փորձելու են պատերազմում այդ վարժանքները կիրառեն։ Ստեղա հիմնականում ամբողջ բանը, խնդիրը այն է, որ մենք պետքա միշտ հետևենք Ադրբեջանին, միշտ, իհարկե հետևում ենք, այնպես չի, որ չենք հետևում, բայց պետք է մենք հասկանանք, որ նրանք ինչ անում են, վաղ թե ուշ դա պատերազմի համար են անում։ Եվ այսօր կարծում եմ այս պատերազմը պետք է այնպես անենք, որ հաղթական այն ավարտ ունենա, որից հետո ոչ թե զինադադար լինի, այլ հաստատվի վերջնական խաղաղություն։ Իդեպ այդ ջիհադիստ վարձկանների թեման դուք արծացեցիք, ի վերջո նրանց մարտունակությունը բարձր է թե ոչ, եթե ոչ, ապա որքանով և ինչ չափով է զիջում օրինակ կանոնավոր բանակի զինվորին։ Տեսեք, այս պահին այդպեսի հստակ տվյալներ չունենք, որ նրանց մարտավարությունը գնահատենք, որոշակի այլ աղբյուրներով, կարճատև, ասենք, ինչ-որ տեսանյութեր նայելով, համարը չի տարբերվում այն ձեռագրից, ինչ իրենք ունեն, ասենք, սիրիական անապատներում, չգիտեմ, պիկապներով, ինչ-որ գնդացի, ինչ-որ միջոց դրված, այդպեսի գործողություններ, բայց հատուկ ինչ-որ նշենք միտեղ, որ վարձկանների շնորհիվ մեծ հաջողություններ կամ ինչ-որ բան են գրացել, նման բան չկա, բայց ակնհայտ է, որ տեսեք, նույնիսկ երբեմն խմբավորումներ են երևում, որտեղ տեսնում ես, նրանց մի կեսը ադրբեջանական համազգեստ հակած է, կեսը, չգիտեմ, այսպես քաղաքացիական անգամ հակոստով կամ այլ երկրների համազգեստերով, ասենք խառնամբոխ է ինչ-որ,
բայց ինչպես է կառավարվում եւ ինչպես են մասնակցում, ինչ ներգրավվածություն են, այս պահին ամեն դեպքում ես այդ տվյալները չունեմ։ Ի վերջո, հենց վարձկանների մեծ մասը այդ զինյալների թե Սիրիայից են, թե այլ կետերից աշխարհի, իրենց մեծ մասը որքան հասկանում ենք պարտիզանական պատերազմին, այդպես հմուտ զինյալներ են, բայց այստեղ իրենք հենց պարտիզանական պատերազմի մեջ չեն ներգրաված, իրենք հարձակողական գործողության մեջ են ներգրաված, դրա համար իրենց ուժը ակնհայտ չի էլ երևում։ Այո, մենք տեսեք, մենք բոլորին վարձկան ենք ասում, որտեղ նրանք բոլորը վարձկան են, հասկանալու ինչ որ բաների, ֆինանսի, փողի համար եւ այլն եկած, բայց երբ որ մենք հետևում ենք այլ այսպես աղբյուրների, տեսնում ենք, որ նրանց մեջ մի զգալի մաս կա, որը չգիտեր, որ գալու են նույնիսկ պատերազմի մասնակցելու, ասենք վարձել են, ինչ որ օբեկտ պահպանելու, պաշտպանելու այս նպատակով եկել են եւ նրանց բերել են ռազմագից։ Դա համար այսինքն նաեւ այդ արդյունավետություն այնպես չի, որ եթե մի քանի հազար վարձկան է ու դրանք բոլորը այսպես պրոֆեսիոնալ կռվի փորձ ունեցող մարդիկ են, այ դրա համար էլ նաեւ չի երևում այդպես նրանց առանձնահատուկ այսպես գործողությունները։ Եվ վերջի հարցը, 3 րոպե ժամանակ եմ ես մնացել, տարածաշրջանում ներկա ռազմաքաղաքական դիրքավորումների վերաբերյալ ինչ կասեք, որքանով է Էրդողան Ալիև այդ զույգը, զույգի սանձազրծածը նաև խառնել քաղաքարտերը մեր տարածաշրջանում։ Կարծում եմ ոչ միայն արդեն խառնել, այլ դեռ խառնելու է, եթե այս պահին տարածաշրջանում այսպես գործող շահեր ունեցող կերտերությունները եւ երկրները չհասկանան ինչ է կատարում։ Իրականում սա Հայաստան, հայ-ադրբեջանական պատերազմ չի, սա ավելի լուրջ է, որտեղ այս ամբողջը բխում է թուրքական ծրագրից, և նրանց միտումը այն է, որ թուրքական աշխարհները միավոր են։ Եթե մենք ասում ենք այսօր նրանք չեն համարձակվի Հայաստանի Հանրապետության դեմ էլ ոտնձգության, մենք սխալվում ենք։ Մենք չպիտի երբեք այդ մտայնության մեջ ենք։ Միգուցե չհամարձակվեն, բայց պիտի մենք միշտ պատրաստ լինենք, որտեղ եթե տեսնում ենք նրանք քարտեզներ, թևին ամրացվող շևրոններ, ինչ նշաններ անում են, արդեն թուրքական Հայաստանը չկա այլևս, այսինքն կամ կա փոքրիկ հյուսային մասում։ Էրդողանը չի թաքցնում։ Այո, հրապարակային նրանք չեն թաքցնում, չմոռանանք, որ անդադ մեզ վախեցնում, հիշեցնում էր ցեղասպանությունը, որ այդ սրերով էլի կանցնեք բան, այսինքն այդ նկարտումները, այդ մոտեցումները իրանց նույնն է մնում, բայց հիմա դա դա մեր տեսակ են, մեր համար սա այսպես ոչ միայն ինքնապաշտպան է, գոյաբանական պատերազմ է սա, իսկապես այդպիսի պատերազմ է, եթե մեկը կարող ասել թուրքը միջև այսինչ սահմանն է բավարարվելու, ինքը չարաչար սխալվում է, ինչքան կարողանան առաջ գալ, այնքան էլ նրանք, այսինքն տեղ տվեցին, այնքան փորձել են ավելի առաջ գալ։ Եթե մարդիկ կան, որոնք կարծում են, որ եթե ազատագրված տարածքները անգամ զիջես Հայաստանի սահմանի մոտ կանգ են առնելու, չարաչար սխալվում են, նրանց ախորժակները շատ մեծ է։ Թուրքական աղբյուրներում ակնհայտ երևում է, որ նույնիսկ տնտեսական հաշվարկներ ունեն, որ Նախիջևանով միանալով Ադրբեջանին, այսինքն Սյունիքի, Վայոցձորի հաշվին, երբ որ թուրքական աշխարհները կապվեն միջև կենտրոնական Ասիա, միջին Ասիա, հավակնությունը դեռ չասեմ Չինաստանի հյուսիսի հանդեպ, ասենք Ռուսաստանի հարավի թուրքալեզու երկրների հանդեպ, ապա միայն այս տնտեսական առումով իրենք հաշվարկել են, որ 15.4 միլիարդ տարեկան օգուտ է անելու Թուրքիան այդպես ցամաքային կապ ունենալու պարագայում։ Սա լուրջ խնդիր է։ Մենք պետք է նայենք, պետք է հաշվի առնենք, որ նաև այս գործընթացների առնչում է նաև Իրանը, որտեվ ինքն էլ այդ վտանգը պետք է զգա, որ արհեստական ստեղծված այս Ադրբեջան պետությունը հենց նրա համար էր, որպեսզի հավակնություններ եւ Իրանի հյուսիսը անջատեր, այսինքն առնչում է Իրանի հետ, նույնը պետք է մտահոգի նաեւ ռուսական աշխարհին, որովհետեւ արդեն նկատվում է նույնիսկ, որ այս վարձկաններից թափանցել են Ռուսաստան ադրբեջանական անձնագրերով եւ ինչ խնդիրներ արդեն, գիտեք, քնած բջիջներ կան եւ արտանալ լուրջ հենց իրենք ունենան խնդիրներ, եւ այստեղ պետք է, կարծում եմ, մենք մեր հարաբերությունը շատ արագ պոտենցիալ եւ արկա դաշնակիցների հետ կարգավորենք եւ նոր ձեռք բերենք նոր դաշնակիցներ, որպեսզի կարողանանք այս խնդիրը ամբողջությամբ հաղթարել եւ վերջնական ավարտել պատերազմը։ Շնորհակալ եմ, պարոն Եղազարյան, հարցազրույցի համար զրուցեցի ազատամարտիկ ռազմական փորձագետ Արթուր Եղազարյանի հետ։